Եվ կցանկանամ նաև ավելի շատ խոսել մեր այն հայրենակիցների, քաղաքացիների հետ, ովքեր ասում են, որ այս ընտրություններին չենք ուզում մասնակցել, որովհետև չենք տեսնում այլընտրանք, չենք տեսնում, հիասթափվել ենք և չենք տեսնում այլընտրանք, կամ մեր այն հայրենակիցների հետ, ովքեր որ ունեն այդպիսի հարազատներ, ընկերներ, բարեկամներ, և հատկապես ուզում եմ մի քիչ էլ այո երիտասարդների հետ խոսել, ում հետ 2 տարի է զրկված եմ այսպես նորմալ շփվելու հնարավորությունից։ Ես այդ մեթոդներին լավ չեմ տիրապետում իհարկե, երիտասարդների բնորոշ այսօրվա լեզվի մոտեցումների, չգիտեմ, չեմ երևի այդ առումով խորացել, բայց փորձեմ ասել այն, ինչ որ ես մտածում եմ։ Ես ուզում եմ երկրորդեմ պարոն Սուրենյանցին, որ սա իսկապես քաղաքական ծրագրային ընտրություններ չի լինելու։ Այստեղ լինելու է ինքնության ստուգատես, այստեղ լինելու է արժեքային հանրաքվե այս ընտրությունները։ Այս ընտրությունները լինելու է ընտրություն հայ լինել չլինելու մասին, ընտրություն քրիստոնյա լինել չլինելու մասին, ընտրություն մարդ լինել չլինելու մասին։ Ես մի փոքր փորձեմ բացել, ինչի նկատի ունեմ։ Չի նշանակում ասածս, որ եթե ընտրվում է Փաշինյանը, բոլորս դադարում ենք հայ լինելուց, գեները մեր փոխվում է կամ մենք լեզուները մոռանում ենք։ Բայց մեր դպրոցներում, որ արդեն քանի տարի դրված է այդ գիծը, մեծ թափով շարունակվելու է, որ հայկականությունը, երբ որ այն համեմատության մեջ է մտնում հարմարավետության հետ, հայկականությունը պակաս կարևոր է։ Այսօր դպրոցական դասագրքերից, գրականության դասագրքերից, ծրագրերից հանված են օրինակ Րաֆֆին և Նալբանդյանը։ Դպրոցի պատին մեր երեխաները կարդում են «Լավ սովորիր, որ լավ ապրես»։ Այսինքն այն ամեն ինչը, ինչը որ կապված է մեր ոգեղենության հետ, մեր մշակույթի հետ, այս ամեն ինչը մարդկանց համար կամ ընդհանրապես կարևոր չէ, կամ էլ փորձում են մարդիկ գտնել դրանց կարևորությունը լավ ապրելու տեսանկյունից։ Օրինակ, Շնորհալու շարականը, որ եկել հասել է մեզ այն ձևով, ինչպես որ հիմա է երգվում, այն ժամանակ էլ է երգվել, կարևոր է դա, թե կարևոր չէ, երեխան պետք է անցկացնի իր լավ ապրելու, չապրելու ֆիլտրի միջոցով։ Իսկ լավ ապրել, չապրելու բանաձևը Փաշինյանը տվել է։ Լավ ապրելը այն է, որ շատ փող աշխատես և շատ ծախսես։ Սա իսկապես հայ լինել չլինելու մասին է։ Տիկին Վարդանյանը նշեց եկեղեցու հետ կապված անելիքների մասին դրույթները, որ տեղ են գտել Փաշինյանի նախընտրական ծրագրի մեջ։ Ուզում եմ ես ևս հիշեցնել, որ այո, սրանք հակասահմանադրական դրույթներ են, և ոչ միայն հակասահմանադրական, այլ նաև հակաիրավական դրույթներ են։ Անկախ նրանից, թե Հայաստանում սահմանադրություն կփոխվի, հետո չի փոխվի, եկեղեցու, Աստված մի արասցե, կարգավիճակը կիջեցվի, թե չի իջեցվի, բայց պետության կողմից խառնվելը այդպես եկեղեցու գործերին, կանոնադրության փոխելու մասին խոսել, ամբողջ հայության կողմից ընտրված պատվիրակների կողմից ընտրված կաթողիկոսին փոխել, սրանք ոչ միայն հակասահմանադրական, այլև հակաիրավական քայլեր են։ Ու եթե մենք պատկերացնենք, թե այս օրակարգը ինքը ոնց է առաջ տանելու, մենք հաստատ այստեղ գործ չենք ունենալու սիրո և համերաշխության հետ, որը քրիստոնեության բովանդակությունն է, սերը և համերաշխությունը, այլ այստեղ ատելության, թշնամության, բախումների նոր ալիքներ են մեզ սպասվում։ Մեզ բոլորիս նոր բաժանարար գծեր են սպասվում, նոր ստրեսներ են մեզ սպասվում, այն ինչ որ գրված է Փաշինյանի ծրագրի մեջ։ Ու դա քրիստոնեությանը հակասող է, ատելությունը։ Եվ դա սովորականացվում է։ Եվ երրորդը, ինչ վերաբերում է մարդ լինել չլինելուն։ Մարդկայնությունը ընդհանրապես, անկախ կրոնից, դավանանքից, երեք կարևոր հատկանիշ ունի. ճշմարտություն, բարություն եւ գեղեցկություն, էսթետիկա։ Մարդը, մարդու բանականությունը ինքը ձգտում է ճշմարտության, ինքը ձգտում է իրականությանը մոտ լինել հնարավորինս շատ։ Այն, ինչ Փաշինյանի կողմից է մատուցվում, այն, ինչ այս վերջին 8 տարիների ընթացքում է մատուցվել եւ նաեւ այդ նախընտրական ծրագրում է տեղ գտել, ամբողջը ստի, կեղծիքի, մոլորության մասին է։ Հենց ձեր բերած օրինակը, այդ նախընտրական ծրագրի մեջ նշված է, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին, իրենց խոսքերով եմ ասում, իր փաստացի պետի գործունեության շնորհիվ կորցրել է վստահությունը հավատացյալների շրջանում։ Սուտ, սուտ, որովհետև այդ ստին մենք ականատես ենք լինում ոչ միայն այն առումով, որ մենք կիրակի օրերը մտնում ենք եկեղեցիներ եւ փառք Աստծուն, այնտեղ տեսնում ենք շատ հավատացյալներ, փառք Աստծուն, մենք տեսնում ենք երիտասարդների, որոնցից ոմանց էլ կալանավորում են, այլև մենք անց ենք կացնում սոցիոլոգիական հարցումներ եւ տեսնում ենք, որ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին հիմա բանակի հետ միասին ամենաբարձր հանրային վարկանիշը ունեցող կառույցներից մեկն է։ Եվ այդ սուտը, կեղծիքը, որը հականիշն է ճշմարտության, որը ընկած է մարդկայնության հիմքում, մարդկայնության երեք սահմանային արժեքներից մեկն է, մշտապես եղել է, ես այս մի օրինակը բերեցի, բայց եթե մյուս օրինակները բերեմ, այսօր կարող է օրը մթնի։ Բարությունը, հաջորդ չափանիշը, որ մարդկությանն, ընդհանրապես մարդուն է բնորոշ եւ էթիկայի մասին է խոսքը, ինչպիսին պետք է լինի մարդը։ Դրա լրիվ հակառակ մոդելն է առաջարկում նա։ Ամենահավատարիմ, Փաշինյանին ամենահավատարիմ հետևող քաղաքացուն էլ հարցրեք, ասեք, այս 8 տարիների իր հանրային խոսքի մեջ, իր արածի մեջ դու ավելի շատ տեսել ես բարություն, ավելի շատ բարության մասին, կարեկցանքի մասին, խղճմտանքի մասին, մարդասիրության մասին է եղել նրա բառαφոնդը, թե եղել է ատելության մասին։ Եվ վերջապես, սիրելի երիտասարդներ, սիրելի քաղաքացիներ, ովքեր որ ուրեմն դիմում են, ովքեր որ ամեն դեպքում այդ հարցը տալիս են, բա գնամ ում ընտրեմ։ Նաև էսթետիկան, նաև գեղագիտական կողմը այս ամեն ինչի։ Դուք պատրաստ եք շարունակելու տեսնել հակաէսթետիկ են բոլոր դրսևորումները, որ այս տարիների ընթացքում տեսել եք այդ մարդու կողմից։ Ձեր երեխային պատրաստ եք ուղարկել դպրոց, սովորի դպրոցում գեղագիտության մասին եւ որպես օրինակ, որպես հակաօրինակ տեսնի երկրի առաջին դեմքին իր բոլոր հակաէսթետիկ դրսևորումների մեջ, ուտելուց սկսած, հայհոյելուց վերջացրած։ Այնպես որ այն թեզը, որ իմ ձայնը միևնույն է ոչինչ չի փոխի, այդ թվում այն պատճառով, որ Փաշինյանը իշխանությունը չի տա ընտրությունների միջոցով, դա փաշինյանական թեզ է, դա հատուկ տաքացվող թեզ է նրա համար, որպեսզի դուք չգնաք ընտրության։ Այս ընտրությունը լինելու է հայ լինել չլինելու մասին, քրիստոնյա լինել չլինելու մասին եւ մարդ չլինել, լինել չլինելու մասին։